Սակ ինչ հետարքիր հարուստ պատմություն ուներ ու վստահ եմ շատերը տեստեղից ձեզ հետաքրքրող տեղեկություններ քաղեցիք, տեղեկացաք, բայց հիմա էլ շատ շատերի համար մի շատ կարևոր մի տեղեկությունով ենք կիսվելու. Այո, նորություն է սպասվում. Շատ գեղեցիկ նորություն նույնիսկ ես կասեի. Մեր տաղավարում է Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Գեղեցկուհին Այրա Գյուրջինյանը, բարի լույս. Բարի լույս. Շատ ուրախ ենք ձեզ մեր տաղավարում տեսնել. Բայց ես ոնց եմ կարոտել ձեզ տաղավարը այդ նորություններով, հա, թե ինչ է սպասվում այս տարի։ Ինչ է սպասվում այս տարի, ուզում եմ կիսվեմ մեր ուրախությունով, իրոք, որտեղ արդեն 2 տարի մենք աշխատում ենք մի պրոյեկտի վրա, իդեմ 155 ամյակին Թումանյանի, և այսենց որոշում կայացրեցի, որ պետք է գրվեն հեքիաթների հիման վրա երգեր, ընտրվեց 10 հեքիաթ, գրվեց 10 երգ, և սկսեցին այս աշխատանքները ձայնագրության և այլն, իդեպ ուզում եմ ասեմ, որ շուրջս, ով որ շրջապատում է ինձ այդ մարդիկ, իրոք շատ մեծ գործ են արել, որտև բոլոր գործիկավորները ես խնդրեցի իմ լավ ընկերոջը, որը ապրում է ցավոք ԱՄՆ-ում, Արմենակին Գրիգորյան, ինքը սիրով միացավ մեզ, ոտ, և մենք սկսեցինք այս աշխատանքները, շատ հետաքրքիր էր անցնում համ երեխաների, համ մեր համար, որովհետև բացի նրան, որ մենք սովորում ենք, ձայնագրում ենք այդ երգերը, պարտադիր մենք ունեինք ժամեր, որտեղ որ մենք կարտում ենք այս հեքիաթները, ես շատ մանրամասը, ես միշտ ուզում եմ լսեմ երեխաներին, թե ինչ կարծիք ունեն նրանք, և այս ամեն հեքիաթի իմաստը, թե ամեն մեկը ոնց է հասկացել, և այս իրանց խոսքի վրա մենք կփորձենք հետագայում ստեղծենք սցենարը, որտեղ պետք է անպայման դա դարձնենք մյուզիկլ, երկերը պատրաստենք, մեր նվերը արդեն Թումանյանին ոնց որ հանձնեցինք, բայց մենք ուզում ենք ավելի մի քիչ մանրամասնենք, դուք եսպես շատ գեղեցիկ ամեն ինչը ներկայացնենք, մենք մեզ օրինակ հետարքիր, օրինակ ինչպես ընտրվեցին այդ 10 հեքիաթները, այ հենց դա էլ ուզում եի հարցնել, որովհետև հեքիաթները շատ են, այ մի քանի հեքիաթը կոնե կնշեք, ես հիմա կասեմ, մենք կարդում ենք հեքիաթները ու երեխաների հետ ընտրցում ենք, և ես փորձում է երեխաների այս իրանց ռեակցիաներից հասկանամ, թե որ հեքիաթը իրանց ավելի շատ է դուր գալիս, և որ հեքիաթի մասին իրանք ավելի շատ են խոսում, և խոսալու բան ունեն, պատմելու բան ունեն, կամ ինչ-որ հետաքրքիր մտքեր ունեն, ու այսպես ընտրվեց այդ 10 հեքիաթը։ Այսպես երեխաների ամեն մեկի ռեակցիայից… Այո, այո, ռեակցիայից խոսալուց հետո ես հարցնում եմ, որ հեքիաթը ավելի շատ է ձեզ դուր գալիս, և այսպես… Իսկ կա հեքիաթ, որ ընտեղ դուք եք ինձ հատուկ ընտրել։ Ոսկու կարասը։ Ձեր որոշմամբ։ Բայց իրականում շատ բարդ է նման հեքիաթների հիման վրա, հա, գրել այդ երգերը։ Պատկերացրեք, որ բոլորովին բարդ չէր, ինքը միանգամից, ամեն ինչ ստացվեց շատ արագ ու միանգամից էին գալիս այս երգերը։ Հենց ես ստանում է տեքստը, ինձ պետք էր մոտ մեկ ու կես ժամ, հենց են իմ բալիկները, դա… Քանի տարեկան են բալիկները։ Քաչ Նազարի երգն է, հիմա հնչում։ Իսկ քանի տարեկան են երեխաները։ 8-ից 10-11։ Քանի երեխա է մասնակցելու մյուզիկլին։ Մոտ մի 25 երեխա, ու իդեպ ես ուզում եմ ասեմ մեկ-մեկ, գիտեք ինչ, դու անում ես, ես ափսոսում եմ, որ հիմա ինտուզիազմը շատ քիչ է ընդհանրապես մարդկանց մեջ, դու միշտ փնտրում ես այն մարդում, որը ունի այդ ինտուզիազմը, ուզում է քո հետ գործանի, բայց մի անգամից դու բախվում ես նրան, որ իսկ երեխաները ինտուզիազմը միշտ ունեն և միշտ փոխանցում են։ Երեխաների ինտուզիազմը միշտ կա, ու այդ իմ ինտուզիազմը միշտ փոխանցվում է երեխաներին, ու իդեպ ասեմ, որ ինձ ենց հետաքրքիր է իրանց ռեակցիաները նաև երգերի վրա, որ ասում եմ, որ երգն եք սիրում, ու իրանք սկսում են, Քաշ Նազարը, չէ, Գորտը, չէ, Ոսկու կարասը, տոյս դու հասկանում ես, որ բոլոր երգերը իրանց դուր են գալիս, և այս անկեղծ վիճակը, ու ես միշտ ասում էի Հայաստանում մեցենատ չկա, մեցենատ չկա, բայց արի ու տես, որ մենք ունենք այսպիսի մեցենատ ֆաս… Ինչով օգնենք, ասեք օգնենք։ Ֆաս շիտը,
da, fast shift, vora havatats գլխավոր Ռաման Բադալյանի գլխավորությամբ հավատացին մեզ եւ կանգնեցին մեր կողքին եւ մենք արդեն կարող ենք շարունակենք մեր աշխատանքները որտեւ ինչ որ արվեց միջ այդ տոյս երկերը երկար ժամանակ այո երկու տարի այդ ամբողջ process-ը մեր կողքին է մանկապատանեկան կենտրոնը եւ իհարկե խոնարհվում եմ մեր ծնողների առջև, որովհետև հայ ծնողը անում է ամեն ինչ երեխաների համար, ամեն ինչ։ Եվ այս մեծ փուլը մենք անցանք եւ մեր կողքին եւ մեր կողքին հայտնվեց fast shift-ը, որը տվեց մեծ հնարավորություն, որ մենք շարունակենք ու այդ պրոյեկտը իսկապես իրականացնենք ու դարձնենք musical, որը հասանելի կլինի ոչ միայն երեխաների Այլ նաև, իհարկե, ծնողներին. Այո, դիկին Գերդինյան, խոսեցինք մյուզիկլի մասին, պատկերացրեցինք 10 երգը արդեն պատրաստ է, ձայնագրված է, գործիքավորումը կա, բայց նաև լինելու է երկխոսություն. Բացենք փակագծերը, հասկանանք, թե ինչ է սպասվում մյուզիկլի ընթացքում մեզ. Դո շատ չեմ ուզում բացեմ, ուզում եմ ասեմ, որ երեխաները հանդիպելու են Թումանյանի հետ, իդեպ ասեմ Ռուբեն ջան, մենք Թումանյան որպես Թումանյան Ինձ եք պատկերացրել Չէ, մենք փնտրում ենք այն մարդուն, որը կկարողանա Բայց ես կարծում եմ դու կգտաք այդ մարդուն։ Այո, գտաք այդ մարդուն, ով աշխարհի ամենազբաղվածն է, բայց ես մեծ սիրով, եթե իհարկե մենք դեռ ժամանակ, դա, եթե ժամանակների մենք փորձենք համագործակցել նաև ոդ իհարկե մեծ շնորհակալություններ եմ ուզում հայտնեմ Ելեմ կրկնվում իմ բոլոր ծնողներին եւ բոլոր այն մարդկանց, որոնք ունեն այդ ինտուզիազմը եւ ուզում են լինեն երեխաների կողքին։ Ինձ թվում է այդ մարդիկ պետք է շատ լինեն, որովհետեւ մենք պետք է մեր ներդրումը փորձենք միշտ անենք երեխաների մեջ։ Որովհետեւ սենք մյուզիկլը, ինձ թվում է, որ Թումանյանի 155-ամյակը, այս սենց տարվա ընթացքում մի ամբողջ տարի ինքը կֆռա եւ մենք պարտավոր ենք մինչեւ տարվա վերջ անպայման մյուզիկլը արդեն հանձնենք հանդիսատեսին պարտադիր։ Բայց ոչ մենակ այս տարվա համար, այս տարի թող իրականանա այս ամենը, բայց ինքը դեռ երկար կյանք ունենա։ Կանեշնա, ինքը պետք է շարունակական լինի եւ կարող երեխաների սերունդներն էլ փոխվեն, բայց այդ մյուզիկլը պետք է խաղացանկի, մեր խաղացանկի մեջ, ամենայն դեպս ինքը պարտադիր լինելու է միշտ, ոդ ուղղակի իրոք ես ուզում եմ, որ մի քիչ շատ ուշադրություն դարձնեն մանուկների վրա, որտեվ նրանք են մեր ապագան ու նրանք են կառուցելու։ Եթե մենք կարողանանք ճիշտ դաստիարակենք, որտեվ Թումանյանը այդքան մտքեր է տվել, որ մենք հիմա կարծում ենք, թե հեքիաթ է, բայց ոչ։ Այնենց խորը իմաստ մտքեր կան այնտեղ, որ առաջինը պետք է հասցնես երեխային, որ ինքը հասկանա, թե ինչի մասին է իրականում դա, եւ պետք է հասկանա, որ դարը ոչ մի փոփոխություն չի կատարում։ Այդ 18 դարը, 21 դարը, 25-րդ դարը կլինի։ Իրականում ոչինչ չի փոխվում։ Դա իրականում ոչ մի բան չի փոխվում։ Մարդկությունը նույնն է եւ ոչինչ չի փոխվում։ Իշխանը չար ու բարու կռիվը միևնույնն է շարունակվում։ Այո, որ այդ պայքարը մենք պետք է տանենք։ Դուք շատ տեղին նշեցիք, դե դրա համար էլ մեր ամենայն հայոց բանաստեղ Սովանեստում, այն որի որ քարյակների ուղակի մեկ քարյակի շնորհիվ կարելի մի ամբողջ գերեզմանական ֆիլմ ընդունել։ Եվ հուսանք, որ մենք այս տարի նույնպես նորից կհանդիպենք, արդեն այն շրջանակներում, որ մյուզիկլը արդեն վերջնական երկու շտրիխ է մնացել, երկու այսպես դետալ էլ։ Մենք էլ հասցրած կլինենք տեսնել, դիտել եւ արդեն մեր կարծիքը եւս հանդիպել։ Ուզում եի ասել, որ բացի Թումանյանից մենք ունենք եւս շատ հետաքրքիր պրոյեկտներ ու ուզում եմ հենց այսօր ձեզ հրավիրեմ մայիսի 19-ին Շարլ Ազնավուրին նվիրված մեծ համերգին Փարոնյան թատրոնում պարտադիր տոմսերը ձեզ կբերեմ։ Միայն մայիսի 19-ին է լինելու։ Այո, այո, միայն մայիսի 19-ին։ Չէ, ուզում եմ ֆիքսել, չէ։ Ժամը 7-ին, ժամը 7-ին, մայիսի 19-ին, ժամը 19:00-ին Փարոնյան թատրոն։ Փարոնյան թատրոնում կլինի Շարլ Ազնավուրին նվիրված ոչ թե համերգ, այլ երեկո, չէ, դա բուդի սպիկտակլ։ Ներկայացում։ Այո, որտեղ որ դուք կլսեք այս հրաշալի ստեղծագործությունները, որը
անվերջ կարելի է ինձ թվում է լսել։ Լսել եւ վայել։ Շնորհակալություն Տիկին Գյուրջինյան, ձեզ մաղթում եմ հաջողություն։ Ձեզ լավոր, բոլորին լավոր, համբուրում եմ, սիրում եմ, առավոտը սկսում եմ ձեր հետ միշտ։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն։ Մենք ձեզ լավոր ենք մաղթում։ Դիտել տեսահոլովակ, վայել երաժշտություն եւ վերադառնալ։ Մեծ ջերմ։